քեզ ճանաչելով եւ քո հարցազրույցներին քաջածանոթ լինելով ես շատ վախեցած էի գալիս։ Գործընկերների մոտ եւ ընկերների մոտ տենց են գալիս։ Դե լավ, ես։ Հա, կատում եմ բան։ Ինչ հետո գրքի նորություններ չա քո համար։ Ես իմ օտն կոպիա ես եմ։ Զեփյուրիկս ունեմ ճոունին։ Ասենք եթե տղա լիներ ցոլակ էի դնելու հաստատ, բայց քանի որ նա ստացվել որ տենց աղջիկա։ Ամենից սկսվեց, երբ որ ես Նյու Յորքում մասնակցեցի տենց շատ հովես կոնֆերանսի, ինքը ֆեմինիստական կոնֆերանս էր, ու ես առաջին անգամ հանդիպեցի ամեն մարդ ապրում է իր այդ բաբլի մեջ, չէ՞, շրջապատված ինչ-որ իդեալականությամբ, ես էլ այդ բաբլի մեջ էի ապրում, ինձ թվում էր, որ բոլորի մոտ ամեն ինչ օքեյ է, բացի ինձանից, բոլորը այդպես իդեալական սիրուն են բացի ինձանից, ու երբ որ ես Նյու Յորքում առաջին անգամ հանդիպեցի կանանց, ովքեր Bodypositive շարժման կողմնակիցն էին, ու ես առաջին անգամ էի լսում այդ բառը, Bodypositive, իրանք ազատ խոսում էին իրանց մարմնի մասին, իրանք հաջողակ էին, այսինքն այնպեսի ստատուսի կանեք, ինչպեսին օրինակ Օպրա Ուինֆրին, ասենք ինքը ֆանտաստիկ կինա ուղղակի, այդպեսի կանեք, խոսում էին ակնեների մասին, խոսում էին հետ ծննդաբերական այդ շրջանի ինչ-որ ստրիաներ եւ այլն եւ այլն, այս ամեն ինչի մասին, ինչը սովորաբար աղջիկները կանայք խնամքով թաքցնում են, դրա մեջ մտնում է նաեւ քաշը, կլինի ավել թե կլինի պակաս, իհարկե հասարակությունը մը ստիպում որ մենք սահմանափակվենք, ինչ-որ ստանդարտների համապատասխանենք, ու ես որոշեցի հայալեզու տարբերակով չանեմ, տեսնեմ ինչ ինֆորմացիա կա Bodypositive-ի հետ կապված, ու երբ որ տեսա չկա հայալեզու ոչ մի ինֆորմացիա, որոշեցի սկզբնական շրջանում նյութեր թարգմանեմ, որովհետև մտածեցի, որ հայ աղջիկներին դա պետք կգա, ու հետո արդեն ռիսկ արեցի, չնայած գիտեի մամայիս ռեակցիան, մամաս շատ ծանր տարավ այդ ամեն ինչի սկզբում, ու մամաս էլ, հա, ասեց, ուրիշները իրանց փակում, սիրունացնում են, դու ես ինչ ես անել եւ այլն, մոտավորապես սենց ռեակցիա էր, ինչը բնական էր, ու տենց առաջին լուսանկարը այդպես արեցի, ի զարմանս ինձ, արձագանքները շատ լավ էին, այսինքն ահագին support կար, որ անձնական նամակներ էին գրում, ինձ դրանք ուրախացնում, որ ես մտածում էի, որ դա մենակ ինձ մոտ է, բայց չէ, ձեր մոտ էլ տեսա, ու այդ ամեն ինչ ինձ ոգևորեց, բայց եկավ մի պահ, որ ես դադարեցի այդ ամեն ինչը անեմ, որ ես նորնալալի տոնց խոսում եմ ես թեմայի շուրջ, որպես սփիքեր ես թեմայով, ու ասացի, որ ես պարտվել եմ հասարակությանը, այսինքն հասարակական ճնշումը, լիքը բացասական մեկնաբանությունները իմ վրա էլ ազդեց, ու ես որոշեցի, որ ինչ-որ մի ընթացք դադար տամ, ու երբ որ ես հասկանամ, որ ես պատրաստ եմ նորից խոսեմ նման թեմաների հետ կապված, հիմա խոսում եմ, բայց որպես այդպեսին ֆոտոներ դադարեցրել եմ հրապարակել, ու չգիտեմ, եթե գա մի օր, որ էլի ռիսկանեմ նորից առանց ֆիլտրած լուսանկարներ հրապարակեմ, դա կլինի շատ լավ եւ իմ համար շատ կարեւոր օր, ես շատ եմ հիմա փոխում ինչ-որ ֆոտոները, բայց նախ գինի նման, որ ուղակի չխկանեի ու տեղադրեի առանց որևէ բանի, հիմա դա չեմ անում։ Սովորաբար մենք լուսանկարների վրա ավելի լույսի հետ կապված եւ այլն, ավելի վատ ենք երևում, ու չգիտեմ, հատկապես iPhone-ի լուսանկարներում ամեն sense ծակոտիներ, ամեն ինչը երևում է, լուսանկարը հրապարակել եմ Ամերիկայից, երբ որ մամաս կողքը չէր, բայց ինձ դա շատ օգնեց իմ իջայելոց, շատ օգնեց, չնայած հիմա չեմ անում, բայց այն ինչը ես արել եմ, ինձ այդ իրոք շատ օգնեց հոգեբանորեն, ինչքան էլ զարմանալի լինի, որ հիմա ես ասում եմ
էլ չեմ անում այնտեղ ֆոտոներ, բայց շարունակում եմ անել self love-ի մասին բլոգ, բայց self love-ը մենակ արտաքինը չի, հոգեբանական վիճակն էլ է, որի մասին ես հիմա գրում եմ։ Ինչ վերաբերում է մտածելուն անմիջանում, շատ-շատ երկար է եղել, ոչ թե մի ժամ, երկու ժամ, այլ մի շաբաթ, երկու շաբաթ, ես հատուկ նկարվել էի արևի լույսի տակ ու այդ ֆոտոն չէի ջնջում։ Անընդհատ ուզում էի ջնջեի, որովհետև դա լավագույնս ցույց էր տալիս իմ դեմքի, ինչ է կատարվում իմ դեմքին։ Իհարկե հիմա բարեբախտաբար ես աշխատել եմ այդ ամեն ինչի վրա, այդ ամեն ինչը հիմա այնպես չի, ինչպես երկու տարի, մի տարի առաջ էր, ու ես էլ այս ճանապարհն էլ, հա, այս հրապարակելու ճանապարհն էլ, բլոգանելու ճանապարհն էլ ցույց տվեց, որ խնդիրները լուծվում են, երբ որ դու առերեսվում ես այդ խնդրի հետ ու ասում ես, հա, ես ունեմ խնդիր։ Կան խնդիրներ, որոնց հետ մենք պետք է համակերպվենք, որը մենք չենք կարողանա փոխենք, ու կան խնդիրներ, որոնք մենք կարող ենք փոխել, ու այդ փոխելու ճանապարհը իմ ասածնում հենց դա էր, էլի, որ այդ փոխելու ճանապարհը պետք է ապրել ու չամաչել, թե ինչա կատարվում քո հետ, բարձրաձայն էլ, եթե ուզում ես, ու տոնց օգնել մյուսներին։ Հիմնական մոտիվը հրապարակելու դա է եղել։ Միջալով սկզբում չգիտեմ ինչ այն ուղեղի հետ կատարվել, ես դա հրապարակել եմ Facebook-ում, ոչ թե Instagram-ում, այդ տոնց ինչ-որ random fact about me, բայց երևի ավելի ինձ թվացել է Facebook-ը ավելի բան է, էլի, սենց նեղ է ու ավելի ընկերական է, դրա համար այդպես արձագանքից երևի չեմ վախեցել ու Facebook-ում եմ արել։ Հետո արդեն տեղափոխվեցի Instagram, միջալոց այդ շրջանում ես իմ Instagram-ի հետևորդներին դարձրել էի, եթե չեմ սխալվում, 600 կամ 700, որովհետև այդպես լավ ջինջել էի, 30 ժամ ճանապարհ էի գնում Ամերիկա, ու այդ ճանապարհին ես ջնջում էի հետևորդներին, բայց չգիտեի, որ ինչ-որ մի հատ սենց բան եմ սկսելու, որը ես համարելու եմ իմ կյանքի գլխավոր հոբբին, բայց ուրախ եմ, որ տոնց եղավ։ Երևի հիմնական չընդունված բանը դա այն էր, որ ես սիրում եմ ինձ այնպիսին, ինչպիսին ես կամ, ես պարբերաբար այդ սիրելու ճանապարհին ունենում եմ հոգեբանական ինչ-որ դժվարություններ, որը անդրադառնում է իմ մաշկի վրա, իմ մարմնի վրա, բայց այդ ամեն ինչով հանդերձ ես գոնե փորձում եմ սիրեմ ինձ այնպիսին, ինչպիսին կամ ու դառնամ իմ լավագույն վերսիան։ Մարդկանց արձագանքը, շատ-շատերի արձագանքը, ինքը իրան եթե սիրեր, չէր բարձրաձայնի դրա մասին։ Bodypositive-ը քո ալերկոտությունը այդ ամեն ինչի տակ թաքցնելն է։ Դու ունես ինքնահաստատման և քեզ չսիրելու խնդիր, դրա համար խոսում ես դրա մասին։ Այ մարդ, ձեզ ինչ, ես ինչ խնդիր ունեմ։ Ես խոսում եմ դրա մասին, ունեմ հոգեբանական դժվարություններ, ունեմ մաշկի հետ կապված, չգիտեմ, ինչ-որ խնդիրներ, չունեմ այդ խնդիրները, դա որևէ մեկի գործը չի։ Ես մարդ եմ, որը փորձում է ինչ-որ ձև ինքնը արտահայտվի, թե կուզ, ու մարդիկ իրեն ներողամիտ չեն մոտենում։ Եթե քեզ սիրեիր, չէիր ասի այդ մասին, եթե ինքնահաստատվելու խնդիր չլիներ, չէիր ասի դրա մասին, հա, օքեյ, ընդունեք, ոնց ուզում եք, բայց ընդունեք, որ ես դա անում եմ, որովհետև դա ուզում եմ, թեկուզ մենակ դրա համար, դա իմ իրավունքն է, դուր չի գալիս, unfollow, block, միշտ այդ տարբերակները կա, բայց ինչ վերաբերում է, միշտ բոլորը գիտեն, թե դու ոնց ապրես, որ ճիշտ լինի, բացի քեզանից, հիմնական նամակները, որը ինձ ստիպեց նահանջել ժամանակավոր, դա հենց դրանք էին, այսինքն օրվա մեջ, երբ որ դու պայքարում ես ինքդ քեզ ընդունելու, ինքդ քեզ սիրելու համար, ու փորձում ես դրան զուգահեռ նաև բարձրաձայնես այդ մասին, ու նամակներ են գալիս անընդհատ, որ չէ, դու քեզ հաստատ չես սիրում, դու քեզ հաստատ չես, եթե դու սիրեիր, դա չէիր անի, եթե դու սիրեիր, նա չէիր անի։ Երևի հիմնականում այդ էր, որ ես փորձեցի իմ հոգեկան առողջության համար ինչ-որ ընթացքը դադարեցնեմ դա անել, չնայած էլ խոսում self love-ի մասին, բայց մի քիչ ցած ուրիշ տեսանկյունից։
Ահա, ում վրա եմ ջղայնացել։ Ջղայնացել եմ, կլենի չի ասեմ ում վրա։ Հուսամ այդ մարդը չի նայում ես հարցազրույցում, իսուն է։ Ջղայնացել եմ մի մարդու վրա, որ առանց ինձ ասելու վերցրել եւ անհայտացել է։ Դից կողոդը ստացնել։ Վերջին անգամ այդ մարդու վրա եմ ջղայնացել։ Չեմ գտնում։ Ժձի մինյա ինդիմ։ Կլինի ձեր հաղորդում։ Կլինի, երբ պետք է ինձ ուղորդեիք, ժձի մինյա։ Իմ հաջորդ location-ը երևի ժձի մինյան։ Չէ։ Ես ինչ-որ տենց բզիկներ ունեմ։ Բայց եթե այդ մարդ, եթե դու նայում ես այս հարցազրույցը, զանգի կամ կապի դուրս արի, գոնե իմանամ ողջ ես, որովհետև ես առաջին բանը, որ դա մտածում, որ մարդը ուղղակի ողջ չի, ես պետք է լուրջ ասեմ։ Մտածում եմ, որ մարդը ողջ չի եւ դրա համար էլ կորել է, ուրիշ տարբերակ չի կարող լինել, որ ես մտածեմ։ Ամերիկայից չէ, գողություն չեմ արել, բայց աղաման ինստիտուտի բուֆետից գողացել եմ, որովհետեւ ինձ միշտ տալիս էին անհամ բուտերբրոդներ եւ ես որոշեցի վրեժ խնդիր լինեմ եւ վերցնեմ աղամանը։ Իհարկե հետ եմ վերադարձրել ինչ խոսք, բայց միակ գողությունը երևի դա է եղել, որ արել եմ։ Չէ, ավազա կորել, ինչի համար իմ ջայլոց ինձ օթանավակայանում կանգնեցրել էին, որովհետև պարզվեց, որ հավայից ավազ վերցնել չի կարելի իսկ ես։ Մարդը չքան ժլյատի կարող է լինի, բայց հետո ես եկա գուգլեցի ու հասկացա, որ իրոք դա սխալ է, որովհետև հազարավոր տուրիստներ են գալիս ու եթե բոլորը իրենց այդ ավազ տանեն, ինչ որ հիմա սենց շատ գուցե ծիծաղելի է թվում, որ ավազը տենց կարող է վերջանա, բայց իրենք այդպիսի փոքրիկ չգրված օրենքիկ ունեն, չգիտեմ գրված թե չգրված, բայց ամեն դեպքում իմ ձեռքից վերցրեցին ավազը, որը ես հետս ուզում եմ։ Ես կոնֆլիկտային չեմ ընդհանրապես, հիմա ասենք նայողներ ասում են դու կոնֆլիկտային չես, դու կոնֆլիկտային չէ, բայց իրականում չէ, կոնֆլիկտային մարդ չեմ, ես բացարձակ։ Փորձում ժամանակ չծախսեմ ինչ-որ խնդիրների վրա, առավել եւս ինչ-որ տոնց մաներ հարցերի։ Իմ հիմնական հատկությունը, որ ես կյանքի ընթացքում ձեռք եմ բերել, դա իգնորն է, այսինքն եթե զգում եմ հասունանում ա կոնֆլիկտ, ես ուղղակի իգնոր եմ անում, չգիտեմ դա փախչելա, դա ինչ-ինչ վերագրում ցանկանում ենք տալ, բայց դա լավագույն տարբերակն է, իգնոր։ Չէ, այդպես իբան չի եղել, բայց եղել է, որ մեր տուն են զանգել ու ուզել են մի մարդու, ու ես անընդհատ, չեմ ասել, որ սխալ են զանգում, ու ես անընդհատ ինչ-որ պատրվակներ եմ բերել, որ ինքը, չգիտեմ, աղնիկում է, ինքը խոհանոցում, ու հիշում ինչ-որ տարօրինակ բաներ էի անընդհատ ասում, ասենք, չգիտեմ, ես իրան ուղարկել եմ խանութ, կամ ինքը երկրում չի, կամ չգիտեմ, մեկնել է այստեղ այնտեղ, ու ինձ միշտ զարմացնում էր, որ այդ մարդը սենց համառորեն պարբերաբար զանգում էր, չգիտեմ, ասենք մի օր զանգում էր, ես ասում էի այդ մարդը երկրում չի, հաջորդ օրը ինքը էլի զանգում էր, ես որ մեծացել եմ, ուզում հասկանամ ով էր, ու տոնց գիշերները երբեմն լինում ա, որ ես մտածում եմ այդ մասին, ասում եմ տեսնես այդ մարդը ինչ եղավ, էլի ինքն էր ինչ որ հումորներ անում, ես էի հումորներ անում, թե ոնց ամեն դեպքում հուսամ այդ մարդու հետ ամեն ինչ լավ է։ Ես ատում եմ այդ արտահայտությունը, առհասարակ կան արտահայտություններ, որոնք տավտալոգիկ են ու ասենք այդ դրանից է ժպտա եւ աշխարհը քեզ կժպտա, կամ գեղեցկությունը զոհեր է պահանջում, գեղեցկությունը կփրկի աշխարհը, ոչ, աշխարհը կփրկի հոգեկան կայուն վիճակ ունենալը, աշխարհը
ինչու՞ մը պատատեսական լինի, բայց համենայն դեպս գեղեցկությունը հաստատ չի բրկի աշխարը, որովհետև քանի մարդիկ չեն հասկանում, որ գեղեցկությունը չունի հստակ սահմանում, որ գեղեցկությունը դա սուբյեկտիվ ընկալում է, որ նման արտահայտությունները անիմաստ են, ինչպեսին օրենք գեղեցկությունը կփրկի աշխարը կամ ժպտա եւ աշխարը քեզ կժպտա կամ վեր կաց եւ արա։ Քանի ես արտահայտությունները մեր իրականության մեջ կան, աշխարը այդպես չփրկված էլ կմնա։ Հա, ես միացին շատ կարևոր բան եմ սովորել աշխարը փրկելու հետ կապված, որովհետև երբ որ ես ընդունվում էի ժուրֆակ, ես այդ նկարտումներով էի ընդունվում, որ գնալու եմ աշխարը փոխելու եմ, ես ամանելու եմ ամանելու, բայց ես հետո տարիների ընթացքում երկու անգամ կյանքից ապտակ ուտելուց եւ կյանքի մեծ կյանքի հետ բախվելուց հետո ես հասկացա, որ ոչ թե պետքա ջանքեր գործադրես աշխարը փոխելու համար, փտած սիստեմը փոխելու համար, այլ այդ փտած սիստեմի ներսում, քո շրջապատում գոնե փորձես ինչ-որ փոքրիկ գործեր կատարես, ու այդպեսով երևի աշխարը մի քիչ ավելի լավը կդառնա, ու պետք չմտածել, որ եթե ես սա անեմ, նա չի, որ ես փրկում եմ աշխարի բոլոր մարդկանց, չէ, դու այդ փուճուրիկ գործը արա, փրկի մենակ մի մարդու, եթե ամեն մեկը ստենց մտածենք, հաստատ լիքը լավ բաներ կլինեն։ Ինչ ասել ազը, տեսեք, ազատությունը, ինչպես գեղեցկությունը, ինչպես մյուս ինչ-որ տոնց վերացական բաները, իրենք սուբյեկտիվ ընկալում են եւ դրա սահմանումը ամեն մարդ ինքն է տալիս։ Սերը ինքը աշխարհի ամենասիրուն զգացմունքն է, ու իրան պիտակավորելով կամ փորձելով դնել ինչ-որ կաղապարների մեջ, ազատ, անազատ, չգիտեմ, բարի, չար, կեղծ, անկեղծ, այս բնորոշումները տալով ինձ թվում է սիրո ինչ ասեմ, սերը ինքը պետք չի սերը փչացնել, հիմա ասենք շատ են այդ ամեն ինչը սենտիմենտալացնում։ Հիմա ես պետք է տենց պատասխանեմ, ես գտնում եմ, որ չէ, ինչքան կարող եք շատ սիրեք ու մի վախեցեք, որ կարող է, որովհետև շատ դեպքերում մենք վախենում ենք սիրել մտածելով, որ դա կլինի անպատասխան եւ այլն եւ այլն, որովհետև պետք է սիրել, ամեն մեկը պետք է սիրի ինքը իր համար, մի քիչ էգոիստություն սենց մտցրեք այդ ամեն ինչի մեջ, սիրեք ձեր համար, որովհետև սերը ամենակարևոր բանն է աշխարհում ու ամենասիրուն մոտիվն է